Մերժվածները հոգեբանական ակումբում։ Բարև ձեզ, բարի գալուստ մեր հոգեբանական ակում։ Այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր սարսափ ֆիլմ նայելու փոխարեն նայում են հայելու մեջ։ Մարդիկ, ովքեր չեն սիրում սոխով ճաշ, հանում են սոխը մեջից, ճաշը թափում են ու սոխերը ուտում են։ Եթե սովորական մարդկանց առաջին բառը եղել է մամա, նրանց է եղել է վախ մամա ջան։ Մարդիկ, որոնց շալվարների ձագերը հաչում են։ Այսօր մեր հոգեբանական ակումբի հաջորդ հերթական սեանսն է, և նրանք պետք է հանձնեն քննություններ։ Հիշեցնեմ նրանց, մհեր։ Մհերը մարդկանց վրա թողնում է տգետի տպավորություն։ Նարեկ։ Մարդկանց վրա Նարեկը թողնում է լապատկի, ժեշտի և տարբեր մետաղյա իրերի տպավորություն։ Ստյոպ։ Ստյոպը մարդկանց վրա թողնում է մահացածի տպավորություն։ Նրա ամենասիրած բանաստեղծությունն է ապրել, ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հողը երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Վահե։ Արտաքին տեսքի և բնավորության պատճառով Վահեն մարդկանց վրա թողնում է գառի տպավորություն։ Ասել է ժամը 9-ին քնություն կա, 9-ից կեսա ինչի եք ուշացել։ Մեր ինչի ես ուշացել։ Ես գնացել էի գյուղ, պապին էի օգնում, ծառեի տնկում, տուն էի սարքում և երեխա էի ունենում։ Նարեկ, դու ինչ ես ուշացել։ Կռվի մեջ էի ընկե։ Ուրիշ բան չի եղել։ Չէ, ուղղակի ստեղ գալուց մի հատ աղջկա վրա էի ծռվել, հետո աղբերները լոմերով ու երկաթներով եկան վրես կռիվ, լավա լոմերից մեկը ծանոթեր չծեծեցին։ Ստյով, դու ինչ ես ուշացել։ Մեր տան բոլոր ժամերը կանգնած էին մնացել, դրա համար էլ ուշացել էի։ Վայ, քեզ ինչ էր եղել, ինչ ես ուշացել։ Դե ես առավոտ ժամը 8-ին աքլոր էի դրել, որ զարթնեի, հետո պարզվեց մոռացել եմ աքլորը վիբրացիայից անի։ Լավ, եկեք տոմսերը քաշեք, նստեք, քննությունը գրեք։ Պարոն հոգեբան, ես չեմ պատրաստվել քննությանը, պապիկս մահացել էր։ Ցավակցում եմ, մեծ էր։ Հա, բայց բժիշկները ասացին այդքան է լուրջ չի, որ դեղերը խմի կլավանա։ Վայ, քաշի նստի գրի, հա, ինչ կարաս։ Արի, Նարեկ, տոմս քաշի։ Ես ինչ է, կաշարկ։ Չէ։ Ես ինչ ալյումինա մեջը։ Ուղեղը սա։ Մեր, արի։ Կաշարկ ես բերել։ Կաշարկ։ Ես երբեք կաշարկ չեմ տալիս, ես իմ ուղեղով կստանամ, վերցրեք, ես է իմ ուղեղնա։ Ստյո, պարի քաշի։ Ես ինչ 200 դրամը։ Կաշարկա։ Կարողա գիտես մերելիս դաչյա, տոմսըտ վերցան ստի։ Պարոն հոգեբան, մենք որ քնությունը հանձնենք, մեզ փող տալու եք։ Թող, ինչի պետք է տամ։ Տեսակ, բա որ ասում եք քննություն չհանձնենք, գնանք բղինց հանձնենք։ Ես խնդրում սխալ կա, պարոն հոգեբան։ Ինչ սխալ, վայ։ Գրածա գառը ամսական տալիս է 20 կիլոգրամ բուրդ, բայց վիզաս կդրեն, թե տենց բան կա։ Պարոն հոգեբան, ես երկրորդ հարցը ի՞նչ թեմա է պետք ալներ։ Երկրաչափության։ Բախի է իմ մոտ մարոժնու մասին գրած, գրածա գտնել կոնի բարձրությունը։ Հենա, ես իմ մի արսել կիսատա գրած։ Ոնց է կիսատ մեր։ Գրածա 5-ին գումարացինք հավասար է, ու էլ բան չկա գրած։ Արա, ասա տպում եք, միջև վերջ տպեք, էլի։ Նարեկ, էդ ինչ ես անում։ Խնդրիս պատասխանն եմ փորձում գտնել։ Ինչ խնդիր։ Գրածա ինչքան ջերմաստիճանում եմ հալում երկաթը։
Վայ, այդ համ կապույտով ես գրում, համ կարմիրով։ Ադե մի անգամից սխալների սուղումներն էլ եմ անում։ Մհեր օգնի, էլի օգնի, մհեր։ Արա դա զսվացիր, էլի օգնի, էլի օգնի, էլի։ Մեկն էլի քեզ օգնի։ Լավ, ես գրել եմ։ Եկալ արտագրի։ Բայց հետո կտաս, չէ՞ ես արտագրամ։ Տղեկ, շունն ու կատուն ո՞վ է գրել։ Ոնց, չգիտես, Մեծն Թումանյանը։ Այ ժեշտ։ Մեծն Թումանյանը չի գրել, Հովհանես Թումանյանն է գրել։ Ստյոպ, մոտդ կարող ա ավելորդ գրի չլնի։ Չէ։ Դե անեցի վերցրու։ Նարեկ, հիմա ինչ ես անում։ Խնդրի պատասխանն ես ստուգում։ Պարոն Հոկեբան, ես առաջի հարցը լուծեցի։ Ապրես, Ստյոպ։ Աստված ձենդ լսեր։ Տղեկ, հենց քննությունս լավ հանձնեցի, գնալ եմ ստրիպ կլաբ։ Որ պարուիների նայես։ Չէ, դրուբին։ Վերջացավ ժամանակը, բերեք հանձնեք։ Վերջացավ։ Ես 100 դրամը վերցրու, կես ժամ էլ ավելցրու։ Կարող ես դես ինտերնետ կլուբա։ Բերեք, տեստերը բերեք, նայեմ, չէ կարը։ Պարզա։ Տղեկ, աշկիս վատ եմ գրել։ Պապան էլ ասաց, հենց երկուս է, ստացե տուն չգաս։ Տանը մարջիլն էլ ու կգաս մորքուրենց տուն։ Ձեր թեստի պատասխանները արդեն պարզ են։ Հա, վերջ, մենք արդեն ընդունվել ենք Օքսֆորդի համալսարան։ Հա, բոլորը ընդունվել եք Օքսֆորդի համալսարան, գնացեք դասի։ Ջան, պարոն հոգեբան, մի բան հարցնեմ, էլի։ Օպերայից Օքսֆորդ ո՞ր համարն է գնում։ Ի՞նչ